Ազատության հյուրն է Իմքայլը խմբակցության պատգամավոր խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը, շնորհակալ եմ բան Ռուբինյան շնորհակալ ընդունելու համար։ Իմքայլը խմբակցությունն ասում է արտահերտ ընտրությունների հանրային պահանջ չկա, շաբաթօրյա հանրահավաքի մասնակիցների թիվը ըստ իրազեկ քաղաքացիների միավորման հաշվարկների 13,000 է, ընդդիմադիրներն ավելի մեծ թվեր են ասում, հանրություն չէ դա։ Ներողություն, իսկ արդյոք այդ հանրահավաքի պահանջը արտահերտ ընտրությունների այդ հանրահավաքի պահանջը իշխանապողությունն է, այսինքն այդ հանրահավաքը հրավիրած քաղաքական ուժերը ներառյալ ամբիոնից ելույթ ունեցողները մերժել են մեր ուժի առաջարկը քննարկել արտահերտ ընտրությունների օրակարգը։ Հետևաբար, ուզում են արտահերտ, դուք մի անցկացրեք, դրանք տարբեր բաներ են։ Դա պրակտիկորեն նշանակում է մերժել արտահերտ ընտրությունների անցկացման օրակարգը, որովհետև կա փաստ։ Մեր քաղաքական ուժը, վարչապետը հայտարարություն է տարածել նախորդ տարվա դեկտեմբերի վերջին, որով նա քաղաքական ուժերին ընդդիմադիր, առաջին հերթին խորհրդարանական ընդդիմադիր քաղաքական ուժերին առաջարկել է քննարկել արտահերտ ընտրությունների օրակարգը։ Բոլոր խորհրդարանական ընդդիմադիր ուժերը եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի մեծամասնությունը, այդ թվում ձեր նշած հանրահավաքը կազմակերպող ընդդիմադիր ուժերը, մերժել են քննարկել այդ օրակարգը, թե իրենք այդ մերժման ժամանակ ինչ, այսպես ասենք, բացատրություններ են տվել, այդքան էլ կարևոր չէ, որովհետև դրանք պատրվակներ են, փաստը մնում է փաստ, նրանք մերժել են այդ օրակարգը։ Եվ երկրորդ, Էդմոն Մարուկյանը, Գագիկ Ծառուկյանը ասել են կմասնակցեն, եթե այս իշխանությունը ընտրություն անցկացնի, մենք կմասնակցենք, դա համաձայնություն չէ, որ դու կարեք արտահայտել, ոչ, որովհետև որպեսի տեղի ունենան արտահայտ ընտրություններ, անհրաժեշտ է, որպեսի վարչապետը հրաժարական տա եւ երկու անգամ ազգային ժողովը չընտրի վարչապետ։ Երբ որ մասնավորապես Էդմոն Մարուկյանը ասում է, ես եթե ընտրություններ լինեն արտահերտ կմասնակցեմ, բայց եթե օրինակ վարչապետը հրաժարական կա, ին տեխնատությունը կառաջադրեմ, թող ասի, թող առաջադրի մեծամասնությունը ձեռնա։ Միայն, բայց դա մատնում է այն փաստը, որ ինքը իրականում դեմ է արտահերտ ընտրությունների, որտեղ եթե մարդը ուզում է, այսինքն համաձայնվում է արտահերտ ընտրությունների օրակարգին, ինչու է հայտարարում, որ նա կառաջադրվի որպես վարչապետի տեխնատ, ուղակի, որովհետև ուղակի առաջադրվելու համար, հետևաբար ներողություն, հետևաբար սա ընդամենը հնարքի չտալու, որ ինքը դեմ է արտահայտվել արտահայտ ընտրությունների օրակարգին։ Արտահայտ անցկացնում եք իրենց համար, թե հանրության համար լարվածությունը լիցքաթափելու լեգիտիմություն վերգտնելու համար։ Շատ լավ հարց եք տալիս։ Արտահայտ ընտրություններ կազմակերպելը իմաստ ունի մեկ դեպքում, երբ որ Ա կա հանրային լայն պահանջ, երբ որ դա հանրության մեծամասնության պահանջն է, բնավ չբացառելով, որ հանրության մի մաս ուզում է արտահայտ ընտրություններ, այդ թվում նաև մեր քաղաքական ուժի տարբեր ներկայացուցիչներ, ես չեմ կարծում, որ հանրության մեծամասնությունը ունի նման պահանջ։ Եվ Բ, եւ Բ, դա ոնց է չափվում, բանում։ Ես ձեզ վկայակոչեցի, մարդը շատ հրապարակ է, որը դուք ասում եք, տեսեք, չեն գալիս ցույցերի, ուրեմն չեն ուզում արտահայտել։ Որ թողեք պատասխան։ Համեցեք, դա կարելի է չափել մի քանի կերպ, հարցումներից սկսած մինչև առօրյա կյանք, եւ կրկնում եմ ձեր վերած փաստարկը, որ հանրահավաքին այդքան մարդ կար, կրկին երկու մասի բաժանեմ հակափաստարկները։ Ա, այդ հանրահավաքի պահանջը արտահերտ ընտրությունները չեն, դա կարևոր հանգամանք է, այդ հանրահավաքի պահանջը չի եղել արտահերտ ընտրությունների անցկացումը, ավելի կոշտ իշխանապողություն, այո, բայց ոչ արտահերտ ընտրություն, չէ, հետևաբար դա փաստարկ չի։ Եվ երկրորդը, նույնիսկ եթե այդ հանրահավաքի պահանջը լիներ արտահերտ ընտրությունները, դա կրկին դեռևս չէր նշանակի, որ հանրության մեծամասնությունը նման պահանջ ունի։ Եվ երկրորդը, արտահերտ ընտրությունների համար ինչ է անհրաժեշտ, առաջինը նշեցի, եւ երկրորդը, անհրաժեշտ է, որպեսզի այդ ընտրությունների հիմնական, այսպես ասենք, շահառուի միջնորդողները, կուսակցությունները, որովհետև ի վերջո ընտրությունների մասնակցությունը կուսակցությունները, քաղաքական ուժերը, գոնե, որ եթե ոչ դիակատար 100% անց, բայց ինչ որ կոնսենսուս ունենան, որովհետև անդրադառնական, ինչու պիտի օրինակ իշխող ուժը ուզենա կամ չուզենա անցկացնի արտահերտ ընտրություններ, եթե ընդդիմադիր, բոլոր հիմնական ընդդիմադիր ուժերը, չնչին բացառություններով,
չեն ուզում արտահերթ ընտրությունների, այսինքն տրամաբանությունը ո՞րն է, իշխող ուժը ընտրություն կազմակերպի, որպեսզի զուտ նորից դառնա իշխող ուժ, որովհետև եւ հետեւաբար կարելի է արդյոք այսպիսի մեկնաբանություն տալ, որ ըստ էության ընդդիմադիր ուժերը մերժելով արտահերթ ընտրությունները անցկացնելու օրակարգը հրաժարվում են իրենց իշխանություն լինելու հայտից, կամ այսպես ասենք, իշխանություն դառնալու սահմանադրական ճանապարհով իշխանություն դառնալու հայտից։ Իսկ կարծում եմ մեկնաբանությունը սա է, միակ տրամաբանական մեկնաբանությունը։ Արամ Սարգսյանը, Արման Բաբաջանյանը, Հայ ազգային կոնգրեսը, Սասնա ծռերը, քաղաքացու որոշումը, նախագահը, կաթողիկոսը, բուհերը հանրություն չեն ձեզել, ինչ ազդակ է պետք, որ տեսնեք կա այդ պահանջը։ Նախ ես չեմ կարծում, որ ձեր նշանակներից վերջին 3-ը բուհերը, կաթողիկոսը, նախագահը։ Այո, ես չեմ կարծում, որ իրենք արտահերտ ընդդիմությունների վերաբերյալ արտահայտվել են։ Դե իրենց հայտարարությունը խոսել են արտահերտ լուծումների մասին։ Արտահերտ լուծումը անպայման չէ, որ նշանակի արտահերտ ընտրություն։ Եվ երկրորդ, ինչպես նշեցի, բաժանենք երկու կատեգորիաների. խորհրդարանական ընդդիմադիր խմբակցություններ, երկուսն էլ մերժել են օրակարգը։ Բայց ասում են կմասնակցեն, պարոն Ռուբինյան։ Դե Բարգավաճ ասում է, Լուսավորն ասում է, 17-ից էլ Վանեցյանն է ասում, Քոչարյանն է ասում։ Ամբողջ չեն ասում։ Ասում են կմասնակցեն։ Եկեք տարբերակենք։ Պնդում 1. Եթե լինեն արտահերտ ընտրություններ, մենք կմասնակցենք։ Պնդում 2. Մենք համաձայն ենք, այո, անցկացնել արտահերտ ընտրություններ։ Սրանք տարբեր պնդումներ են։ Երբ որ Էդմոն Մարուկյանը ասում է, եթե լինեն ընտրություններ արտահերտ, մենք կմասնակցենք, դա չի նշանակում, որ Էդմոն Մարուկյանն ու Լուսավոր Հայաստանը համաձայնել են արտահերտ ընտրությունների անցկացմանը, հասկանում եք։ Օրինակ, մենք առաջարկել ենք ճանապարհ, ուզում եք իշխանապողություն, ուզում եք անհապաղ մենք ապազգային դավաճան, ապիկար իշխանություններս ըստ ձեզ ձեր բնորոշումներով օր առաջ կրկին ձեր բնորոշմամբ հեռանանք։ Շատ լավ, Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան։ Հենց հիմա եկեք ստորագրում ենք հուշագիր, առ այն, որ 3 խմբակցությունները ազգային ժողովի համաձայնում են, որ գնում ենք արտահերտ ընտրությունների, որից հետո վարչապետը հրաժարական է տալիս, 2 անգամ վարչապետը։ Չի ընտրվում եւ գնում ենք արտահերտ ընտրությունների։ Ինչ են իրենք պատասխանել սրան։ Բարգավաճ Հայաստանը պատասխանել է, որ Նիկոլ Փաշինյանի վարչապետության օրոք իրենք չեն գնալու ընտրությունների, ինչը կարծում եմ աբսուրդային պայման է, որովհետև այդ տրամաբանությամբ ուրեմն հերթական ընտրությունների էլ իրենք չպետք է մասնակցեն, չէ՞, տենց է ստացվում։ Եվ երկրորդը, Լուսավոր Հայաստանն ասում է ոչ, մեծ հաշվով ասում է ոչ արտահերտ ընտրությունների օրակարգին, ասում եմ, անցկացրեք, ով է ձեր ձեռքը բռնել, դուք անցկացրեք, մենք մասնակցենք։ Կրկնում եմ, եկեք տրամաբանությունը վերցնենք, եթե Էդմոն Մարուկյանը համաձայնվում է արտահերտ ընտրությունները անցկացնելու գաղափարին, ապա ինչու է հայտարարում, որ եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տալիս, ինքը կառաջադրվի, արդյոք այստեղ հակադրություն չկա, կարծում եմ դա ակնհայտ է։ Պարոն Ռուբինյան, հավաքների մարդաշատության մասով դուք չմեկնաբանեցիք, ինչպես Դաշնակցությունից Իշխան Սաղաթելյանն է բնորոշել, ես մեջբերեմ, որ այս հավաքն ուշապատորի հանրահավաքով մասնավորապես իշխանական խմբակին խորը ապտակ տվեցինք, երբ ասում էիք շարժումը մարում է, մարդիկ չեն գալիս մեր ցույցերին։ Այսպիսի հանրահավաքներ ձեր նշած ուժերը անցկացրել են նաև նախկինում, ու շատ նորմալ եմ վերաբերվում այդ հավաքների անցկացմանը, դա մարդկանց սահմանադրական իրավունքն է, հավաքներում հնչած խոսքերի բովանդակությունը նորմալ չեմ համարում, բայց դա արդեն քաղաքական գործունեություն է։ Դրանցից մի մեջբերում, ապստամբելու, շենքեր գրավելու սցենարների մասին է բարբերաբար խոսվում, դուք հիմա կասեք ապօրինություն, իրավապահներ եւ այլն, այս առիթով ձեզ հիշեցնում են հանրային ռադիոյի շենք մտնելու պատմությունը։ Եվ ի՞նչ։ Եվ եթե ձեզ կարելի է, իրենց էլ կարելի հանրային ռադիոյի շենքը պետական պահպանության պահպանված տարածքի։ Բայց հանրային ռադիոյի շենքը մենք չենք գրավել։ Մենք մտել ենք հանրային ռադիոյի շենք եւ դուրս ենք եկել։ Քնդապիկ է դա եղել, ակցիա եղել։ Այո։ Պարոն Ռուբինյան, դուք Սերժ Սարգսյանին այդ թվում էր եթերում հակատարձել, այնուամենայնիվ որոշ դետալներ, ասում է, ես երբեք ոչ մի թիզական չեմ եղել, բաց ասել եմ աղդամը իմ հայրենիքը չէ, իսկ ահա դուք խնդրեմ ձեր կուսակիցները, Պապիկյանը, Ալեն Սիմոնյանը նկարվում էին աղդամում, ասում էին աղդամը իմ հայրենիքն է, տեսավ թե ոնց դուք պահեցիք այդ հայրենիքը, սա մեջբերում էր։ Այո, իհարկե շատ մանիպուլյատիվ մեջբերում է,
տեսեք, ընդհանրապես ես կարծում եմ, այստեղ մենք մի մեծ երեսպաշտության հետ գործ ունենք, որովհետև ինչ է ստացվում։ Եկեք սկսենք 97-8 թվականներից։ 97-8 թվականներին Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկ կար, այսինքն առաջարկ, որին կողմնակից էր Լևոն Տեր-Պետրոսյանը, այն ժամանակվա նախագահը, Սերժ Սարգսյանի նախորդի նախորդը, կամ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի նախորդը, որը առաջարկում էր փուլային տարբերակ։ Եվ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը և իր ընկերները մերժում էին այդ տարբերակը, նրանք համարում էին, որ պետք է գնալ հակամարտության ակտիվ սառեցման, նրանք համարում էին, որ տարածքներ հանձնել այդ պահին պետք չէ, կամ պետք չէ ընդհանրապես, հա, եւ այդ պատրվակով, կրկնում եմ, պատրվակով եւ ոչ պատճառով, տեղի ունեցավ, այսպես ասենք, մինի իշխանապողություն, կամ ներիշխանական իշխանապողություն, հա, եւ դրանից հետո 20 տարի, սկզբից Ռոբերտ Քոչարյանը, հետո Սերժ Սարգսյանը, գնում բանակցում էին տարածք հանձնելու շուրջ, միայն դրա շուրջ են բանակցել, այսինքն ոչ թե միայն դրա շուրջ, այլ կիզակետը բանակցությունների 20 տարի դա եղել, թե ինչպես եւ երբ ենք մենք հանձնելու տարածքներ։ Բնականաբար կարգավիճակի վերաբերյալ են բանակցություն եղել, բայց կիզակետը դա եղել։ Եվ գնացել բանակցել են տարածք հանձնելու շուրջը, հետո եկել են եւ մեր հանրությանը ասել են, որ տարածք հանձնողը դավաճան է, որ ոչ մի թիզ հող եւ այլն եւ այլն, այսինքն իրենց բարեկամներ, իրենց փեսաների, հա, բան, մեդիա ռեսուրսներն են ծառայեցել դրան եւ այսպես շարունակ։ Հետո օրինակ 2007 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանի նախագահի թեկնածու հարցրել են այ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը նույնպես նախագահի թեկնածու էր, ասել է, որ նախագահ դառնալու դեպքում 2 թե 3 տարի հետո հրաժարական է տալու, ինչպես կմեկնաբանեք, նա ասել է, հա, երևի 2-3 տարին, որովհետև բավական կլինի Ղարաբաղը տալու համար։ Այսինքն այստեղ հակասություններ կա, կամ նույն մի անգամ իրենք մեղադրում են, որ վարչապետը մի անգամ ասել է Արցախ Հայաստանը եւ վերջ, բայց Սերժ Սարգսյանը իր նախագահության տարիներին նմանատիպ հայտարարություն արել է էլի, եւ այստեղից ակնհայտ է դառնում, որ երեսպաշտության հետ գործ ունենք, որովհետեւ նախ ուշանակեմ, կարող է փաստարկ հնչել, լավ, գուցե Սերժ Սարգսյանը, չգիտեմ, 20 տարի հետո հասկացել է, որ օրինակ 98 թվականին նա սխալ է եղել, դրա համար հիմա կարծիքը փոխել է, բայց այդ դեպքում մեկ այլ տրամաբանական է հարց է առաջանում, լավ, բայց այդ դեպքում ինչու էր ինքը մեղադրում ոչ միայն իր նախորդներին հողտալու մեջ, այլ նաև իր հաջորդներին, որովհետև եթե հավատանք Սերժ Սարգսյանի տրամաբանությունը, նա ինչ էր ասում, ասում էր 2016 թվականի աշնանը մենք արդեն ունեինք համաձայնեցված տարբերակ, ըստ որի սկզբից պետք է հանձնվեին 5 շրջանները, հետո 2-ը, ընդ որում հանրաքվեի օրակարգի անսահմանափակ լինելու դրույթը դուրս էր եկել, եւ նա դա չի ասում հարցազրույցում, բայց միջանկյալ կարգավիճակի հարցն էլ չկար արդեն, եւ իբր նա 2018 թվականին դա ուզում էր դառնալ վարչապետ, որպեսզի գնա լուծման այս տարբերակով, եթե հավատանք սրան, այդ դեպքում հարց է առաջանում, հեղափոխությունից հետո 2 տարի ինչու են իր կուսակիցները օր եւ գիշեր Նիկոլ Փաշինյանին մեղադրում մի բանի մեջ, որը ըստ Սերժ Սարգսյանի խոստովանության ինքը պատրաստվում էր անել։ Այնուամենայնիվ իր հարցազրույցում եւ նույնն է ձեր մեծախոսության մասին են բավական թաբանցիկ ակնարկներ հնչում, որ անդադար ասել եք, բանակցությունները սկսում ենք մեր կետից, այնինչ Սեղանին Լավրովի պլանն է եղել, փոքր մարտը ներկայացրել եք որպես սարդարապատ, նոր պատերազմի դեպքում նոր տարածքներ եք խոստանում, ըստ էության իր ասածն ինչ է, ես քիչ եմ խոսել, բայց տարածքները պահել եմ։ Այստեղ մի քան, լավ, բաժանենք մի քանի մասի։ Նախ ես մի անհանգստացնող բան եմ տեսնում և Սերժ Սարգսյանի, և Ռոբերտ Քոչարյանի վերջին շրջանի հայտարարություններում։ Միտում Հայաստանի դեմ կեղծ ցուցմունքներ տալու, որովհետև մեկ, Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ իբր Հայաստանը թիրախավորել է պատերազմի ընթացքում Գյանջայի խաղաղ բնակչությանը, ինչը սուտ է, այդպիսի բան չի եղել, հետո ասում է, որ մինչ այդ Ստեփանակերտի միայն ՊԲ-ին էին հարվածում ադրբեջանցիները կամ էլեկտրակցանցին, դա հետո մենք իբր Գյանջային ենք հարվածել, որից հետո սկսել են Մարտակերտն ու Մարտունին ու Ստեփանակերտը թիրախավորել, այսինքն խայտառակություն ուղակի։ Մեկ, Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է, որ հուլիսյան մարտերը Հայաստանն է հրահրել,
Հա, հասկանում եք, ինչ հա տեղի ունենում Հայաստանի երկու նախագահներ նախկին Հայաստանին մեղադրում են սկզբից հուլիսյան մարտը հրահրելու մեջ, հետո տարբեր հայտարարություններով պատերազմը հրահրելու մեջ, հետո պատերազմի ընթացքում քաղաք բնակչություն դիրակավորվել է։ Դե որ գրգռել է Կանկարային Բաքվին այդ պիսի քաղաքական հայտարարությունները, դա ինչ է։ Բայց մի վայրկյան, սա ինչ հայտարարություն է, հասկանում եք։ Այսինքն, եթե մենք դնենք իրենց հայտարարություն, ես բացում եմ, ես անընդհատ կարդում եմ ադրբեջանական մամուլ, ես իրենց այս հայտարարությունները տեսնում եմ ադրբեջանական մամուլում անընդհատ։ Եվ երկրորդը, այդ շահարկվող հարցը, բանակցությունները սեփական կետից սկսելու, որը մեկը երբևէ չի ասել, որ մենք բանակցությունները իշխանության գալուց հետո ջնջել ենք ամեն ինչ եւ սկսել ենք զրոից, երբ որ խոսքը հետեւյալի մասին է եղել, որ երբ վարչապետ Փաշինյանին հարցրել են, իսկ դուք որ կետից եք, սկսում ասել է ինձ սեփական կետից, նկատի ունենալով ոչ թե բանակցությունների բովանդակությունը, այլ իր վերաբերմունքը այդ բովանդակությանը, որովհետև ի վերջո մենք հասել էինք մի կետի, ինչը հաստատում է Սերժ Սարգսյանը, երբ որ իրավիճակը հետևյալն էր, այսինքն մեր ստացած ժառանգությունը հետևյալն էր, պիտի հանձնվեն 5 շրջանները 5+2 ֆորմատով, այլ 7 շրջանները 5+2 ֆորմատով, խոստման դիմաց, հեղեղուկ խոստման դիմաց, առանց կարգավիճակի հստակեցման եւ առանց նույնիսկ դեպի կարգավիճակի հստակեցում տանող որևէ կոնկրետ ճանապարհի։ Պարոն Ռուբինյան, նաեւ ձեր իշխանության կոռուպցիայի մեջ է մեղադրում, որ օրինակ ծրա հաբաճկոնները գնել $600 շրջանցելով պաշտպանության նախարարությանը։ Հիմա մեր հերոստատողը, որ 3 տարի առաջ, ասենք, մասնակցել է հեղափոխությանը եւ լսել է, որ Սերժ Սարգսյանը թալանչի է, հիմա նա ասում է, բայց հիմա ազատության մեջ ձեզ է մեղադրում թալանի համար։ Ես կարծում եմ, դա մեր իրականության ցավալի կետերից է։ Եվ այո, խնդիր է, որ ըստ էության կոռուպցիոներները ոչ միայն բավարար չափով պատժված չեն, այլ նաև այսպիսի երեսպաշտ հայտարություններ են անում, եւ այստեղ եւս մեկ անգամ առաջ է գալիս դատաիրավական համակարգի բարեփոխման, անհապաղ բարեփոխման անհրաժեշտությունը, եւ դրա նշույլները արդեն երևում են։ Այդպես զրահաբաժանումների պատմությունից դուք տեղյակ եք, ինչ նկատի ունի։ Նկատեղյակ չեմ, ես կարծում եմ պնային պիտի այդ հարցը ուղեք համապատասխան գերատեսչություններին, բայց կրկնում եմ, Հայաստանի ժողովուրդը ի վերջո կույր չէ, ոչ էլ հիշողության կորուստ ունի, հասկանում եք, ես չեմ հասկանում ոնց է կարելի այդքան քաջություն ունենալ եւ 20-ամյա կոռուպցիայի այս մասշտաբներից հետո ելնել եւ խոսել նոր իշխանությունների կոռուպցիայի մասին, որովհետեւ այդ մասշտաբները միսոարյուն չեն ստացել դատարաններում, գուցե դրա համար։ Կարծում եմ նաեւ դրա համար։ Մի փոքրել Արցախի հետակա կարգավիճակի, մասնավորապես հիմա պաշտպանության բանակից սկսենք, անորոշ է կարծես, Վիտալի Բալասանյանը պրոֆեսիոնալ ստորաբաժանումների մասին է խոսում, այստեղ տեղեկություններ կան, որ հայաստանցիները էլ չեն համալրելու Արցախի զինված ուժերը, Ալիևն ընդհանրապես ասում է, պիտի համաձայնեցնեք Բաքվի հետ Արցախայցերը, ինչ կարգավիճակ է ունենալու Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը որպես այդպիսին։ Վերջին կետով, հաշուտ նախավերջին կետով, բնականաբար Ադրբեջանի հետ ոչ մի այց չի համաձայնեցվելու եւ չի կարող համաձայնեցվել։ Արցախի պաշտպանության բանակի հետ կապված համապատասխան գերատեսչությունները եւ պաշտոնյաները հայտարել են, որ կարող են լինել որոշակի վերաձևումներ, բայց որ բովանդակային առումով Արցախը ունենալու է ուժեր, որոնք պաշտպանելու են Արցախը, եւ ես կարծում եմ, որ ինչ-որ հստակություն լինի, կհայտարարվի, եւ եւս մեկ հարց եք տալիս։ Ես ավելավել լրացնեմ, այդ դեպքում ինչու վարչապետը չի այցելում Արցախ։ Ես կարծում եմ, երբ որ անհրաժեշտություն լինի, կայցելի։ Ահա, որ Հայաստանից չեն այցելում նաեւ այդ մասին, Հայաստանից չեն համալրելու զինված ուժերը նաեւ այդ մասին ներ հանդիպել։ Այդ բոլոր հարցերով ես կարծում եմ պաշտպանության նախարարությանը պիտի դիմեք։ Պարոն Ռուբինյան, ինքնիշխանությանը սպառնացող վտանգների մասին այսօր օրինակ Վաղաշաքարությունյանը ռուսական լրատվամիջոցին ասել է, որ կարգավիճակի հետ կապված Արցախի կարգավիճակի հարցը մնում է բաց, եւ սա շատ կարեւոր է, որ նաեւ ֆիքսվել է համանախագահ երկրներից, առնվազն երկուսի կողմից, այսինքն
Ֆրանսիայի եւ Ռուսաստանի Դաշնության կողմից, այդ թվում Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից հունվարի 11-ին հայտարարության ստորագրումից հետո մամուլի հետ շփման ժամանակ եւ այո, կարգավիճակի հարցը մնում է բաց եւ ապագա բանակցությունների կարևորագույն կետն է լինելու։ Որքան կարող է մեծանալ Ռուսաստանի ախորժակը, այսօր Վաղաշաքարությունյանն ասել է, որ ռազմաբազա ինչ-որ մի ճյուղել Գյումրից կարող է տեղափոխվել Սյունիք, այն տեղամրակայվել, այստեղ մարդիկ ասում են Հայաստանի ինքնիշխանությունը որպես այդպիսին ամբողջությամբ կախված է Ռուսաստանից։ Նախ ես համաձայն չեմ հարցի ձևակերպման հետ, այստեղ խոսքը Ռուսաստանի ախորժակի մասին չէ, այստեղ խոսքը հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների մեջ է եւ ես կարծում եմ, որ առավել եւս վերջին շրջանում կրկին երևացել է անհրաժեշտությունը հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների եւ մեր դիրքորոշումը մշտապես եղել է այն, որ ռուսական 102-րդ ռազմաբազայի կարողությունները պետք է մեծացնել, այդ թվում տեխնիկական կարողությունները, եւ մենք կարծում ենք շարժվենք այդ ուղությամբ։ Ինչպես կհակադարձեք անդիմադիր տարբեր շրջանակների քննադատությանը, որ դուք գերիների հարցը չեք կարողանում լուծել, նախագահների մակարդակով ստորագրությունը դրվել փաստաթղթի տակ, որը կյանքի չի կոչվում, մենք լինեինք Ալիևը հետ կվերադարձներ նրանց։ Իսկ ինչու պիտի իրենք լինեին եւ Ալիևը վերադարձներ, որտեղ բանակցելու ձևեր կան, հմտություններ կան, պարտված առաջնորդը չի գնում եւ ընդհանրապես ինձ համար ակնհայտ է, ինչու է ձգձգվում գերիների վերադարձի հարցը։ Ադրբեջանը եւ Ալիևը փորձում են այսպիսով ներքաղաքական լարում մտցնել Հայաստանում եւ անընդհատ Հայաստանը եւ հայ հանրությանը պահել լարման մեջ եւ կամա թե ակամա այն քաղաքական ուժերը, որոնք շարկում են այս հարցը, կրկին հայտնվում են այս դրամաբանության մեջ։ Ակնհայտ է, չէ՞, որ կառավարությունը եւ վարչապետը ամենաառաջինն են հետաքրված գերիների եւ այլ պահող անձանց անհապաղ վերադարձի մեջ։ Ակնհայտ է, չէ՞, որ այդ հարցի լուծումը միայն վարչապետից չէ կախված, կամ միայն Հայաստանից չէ կախված, եւ սա պետք է հասկանալ։ Բայց ես վստահ եմ, որ մենք առաջընթաց կունենանք այս հարցով, այսինքն որոշակի առաջընթաց արդեն իսկ եղել է, մի քանի դրվագով որոշ ռազմագերիներ վերադարձել են, եւ ես վստահ եմ, որ մենք կհաջողենք հնարավորինս արագ նրանց վերադարձնելու հարցում։ Շնորհակալ եմ մեր ժամերն ընդունելու համար։ Ազատությունը մեր իմ քայլը խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանը։